Հարություն Մկրտչյանը գրում է. Հայ լինելը շատ դժվար առաքինություն է։ Դու միշտ դիտես, որ աշխարի ցանկացած անկյունում շարունակում ես մնալ մի փոքր ու ցեղասպանության ենթարկված ազգի կարևորագույն մասնիկը, ու բացի ինքդ քեզանից ու քո տան երթիկից պիտի միշտ մի բան ավելի լավանես քո հայրենիքի ու աշխարի մնացյալ հայերի համար։ Ու դա համար է սպարտականություն։ Եթե դու սագիտակցում ես, ուրեմն պիտի վարակես այս մտայնությամբ քո ցանոթին ընկերոջoverline կամ ինքողակցին հավաքին քանզի այս շղթայի համալրման մեջ է մեր գոյատևման ու պետականությունը պահպանելու երաշխիքը ուսումեմ երկնային ծիրոջը խնդրել որների իմ ժողովրդի բոլոր մեղքերը հատկապես նրանք որոնք գործելու են իր արուհանտը քանզի դրանք կրկնակի ցաներն ուսումեմ երկնային ծիրոջը խնդրել որ հետ այս հացրաճկովնայի մեզ խաղաղություն ու արատություն սփռի հայոց աշխարի վրա իրական ու բացարձական կախություն կերտելու դռները բացի մեր առաջ խոհեմության ներողամտության ու ազնվ համար՝ ձեղ բացի մեր սրտերում։ Անկախությունն ու 30-ամյա Հայաստանը կերտողները անկած տղերքն են, ու մենք միշտ պիտի հիշենք, որ պարտք ենք այս տղերքին ոչ ավել ոչ պակաս մի ողջ հայրենիք։ Փարք, Հավերժ Փարք ծես։ Մենք հասարակ մահկանացուներ ենք՝ դուք ու Հայաստանի Հանրապետությունը։ Անմա։ Yerevan Times.com-ը գրում է Ռուսաստանը պատրawtոր է վերադարձնել Կարս, Արդահանը, Արարատը եւ Նախիջևանը։ Քանի որ սա պետք է կարթայ յուրաքանչյուր հայ։ Տարօրինակ կլիներ կոմունիզմից հեռացած ՌԴ-ից պահանջներ ներկայացնել Մոսկվայի ու Կարսի պայմանագրերի առումով, որոնք ստորագրել են բոլշևիկները։ Հայտարարել է հայ ազգի բազմաչարչար բարեկամ Լազարևսկի կոմիտեի համակարքող ՌԴ պետական դումայի ԱՊ հարցերի եւ հայրենակիցների հետ կապերի կոմիտեը ան ཐամ պատգամավոր կոնստանտին Զատուլինը նրա խոսքերով կարելի է ինչքան ուզում եք վերլուծել ու ապացուցել Ռուսաստանի այն ժամանակվա կառավարության ապաշնորությունը պատմական մեղք կամ կարճատեսություն ինչպես նաև Լենինի հրամանագրերը Թուրքիա Հայաստանի մասին որոնք փաստացի սահմանային գծում տասնամյակների ընթացքում այս մասում ՌԴ-ի տարածքային ձերբերումների տակ Զատուլինը ընդգծել է ՌԽՖՍՀ-ի լրջագույն դեր քեմալաթա Թուրքին գացելու եւ նրա հաղթանակի հասնելու գործի մեջ, իսկ Թուրքիան շնորակալությամբ է պատասխանել երկրորդ աշխարհամարտի տարիներին եւ դրանից հետո, երբ դարձել է ՆԱՏՕ-ի անդամ։ Անցյալը կարելի է ի տարբեր ձև գնահատել, բայց ես կողմնակից չեմ, որ մենք հիմա վերադառնանք 1921 թվականի պատմությանը, նշել է Պադգամավը։ Զատուլինը որպես հայազգի բարեկամ է ական խոստովանություններ է անում, ինչ ասես արժեր նրա այս հայտարարությունը, որ Ռուսաստանն է թույլ տվել պատերա Հազվա ԱՀ-ում, ինչ վերաբերում է 1921 թվականի պայմանագրի մասին հայտարարությունը այն parzopēs անգնահատելի է, նկատի ունենալով այս թեմայով խորհրդային ու հետխորհրդային շրջանի տաբուն Ռուսաստանի Դաշնությունում եւ Հայաստանի Հանրապետությունում։ Հայաստանում Հազվագյուձլըմներ ու մեկնաբաններ են խոսում այս թեմայով։ Խորհրդարանն միայն մեկ բադգամա, որ համարցակված բարձրաձայնել այդ հարցը։ Ռուս-թուրքական տվյալ պայմանագրով Ռուսաստանը Թուրքիայի նվիրեց Կարս, Արդահանը, Արարատը Նախիջևանը Ընթворում Թուրքիայի կողմից նման պահանջներ չկային։ Քեմալը Կարսում համաձայն էր հանրաքվեյ Արարատի եւ Նախիջևանի մասին նախապես խոսք ունինիսկ չկար։ Դա նախքան ռուսների հետ համաձայնությամբ Կարսի նահանգի հայ բնակչությունը 1920 թվականի կոտորելներ։ Էրդողանը հայտարարել է, որ մեծ շուկով պատրաստ են նշել պայմանագրի 100 ամյակը, որով է գծագրվել են իր պետության արևելյան սահմանները 1923 թվականին Լոզանի կոնֆերանսում։ Հայ Ռուսաստանի կենսական տարածքների զրկումը եւ անպաշտպանուկ սահմանները ռուսաստանի ցանկությունն էին։ Զատուլինն ասում է, որ տվյալ պայմանագրի մասով ռուսաստանի պահանջներ ներկայացնելը տարօրինակ կլիներ այդ պարագային հարցի ճակում։ Իսկ ինչ գործ ունի կոմունիզմից ղեկաված ռուսաստանը ղրիմում։ Հայկական շրջանում ռուս-թուրքական գործակցությունը տեղի է ունենում 1921 թվականի պայմանագրի տարի ու ոկու շրջանակում ու տրամաբանությամբ։ Եվ այդ առումով ռուսաստանն անկախ բոլշևիկյան կամ Պուտինյան լինելուց այլ քաղաքականության շարունակողն է եւ պատասխանատուն 2020 թվականի պատերազմն ու հետպատերազմյան կարգավորումները տեղի են ունենում ռուս-թուրքական համաձայնությերով որը 1921 թվականի պայմանագրի շարունակությունն է արդեն քորթային հհ ավարտին հասցնելու թուրքահայերի կոտորածները 1921-23 թվականներին սպանվեց 300-ից 400 հազար հայ մնացորդներին տեղափոխեցին ռուսաստանի քորքերը այսպես ով ռուսաստանը երաշխիքեր տալիս թուրքի հայկական հնարավոր պահանջների չեզոքացման հարցի մեջ <N> շուրնուխի համայնքապետ Հակոբ Արշակյանը շտապ հայտարարություն տարածեց։ Հրապարակին է դիմել քաղաքացիներից մեկը, նա պատմում էր, որ նախորդ էին, երբ ցանկացել է գնալ Սյունիքի մարզի Շուրնուխ համայնք, ադրբեջանցիները իրենց մեքենան կողնեցրել են ճանապարհին եւ ստուգումներ արել։ Ճանապարհին բոլոր ավտոմեքենաները կողնեցնում եւ ստուգում էին։ Մենք մեքենայում էլ 4 հոգով էինք, այդ թվում անչափահաս երեխաներ կային։ Վերցրեցին հերախոսը ստուգեցին 3-4 ժամ չէին ཐողնում առաջ գնային։ Նույնքեր ել վարվում են մյուս մեքենաների հետ։ Մեր զրուցակցի խոսքով՝ մի քանի ժամ պահելուց հետո իրենց բաց են թողել հիմա այլ շուրնուխ, սակայն վախ ունեն չեն համարձակվում հետ գալ։ Շուրնուխի համայնքապետ Հակոբ Արշակյանը մասս է զրուցում անդրադառնալով տեղի ունեցածին, նշեց, որ նման դեպքեր լինում են։ Լինում են դեպքեր։ Հիմա 30 ավտո կգնում ենք նոր հասանք ռուսների մոտ։ Տեսնենք ինչ է լինում։ Մասս է զրուցում Արշակյանը հայտնեց, որ գտնվում է Որոտանում, գնում է Գորիս այս պայն նրանք ագրացրեցին ՀՀԱԱԾ աշխատանք գիտները ինչ որ հարցեր տվեցին։ Երբ հարցրին ինչ էին ասում, պատասխանեց մեր ԱԱԾ-ի տղերքն էին։ Գրանցում են մեքենաները, որ ճանապարհին չկորենք։ Այլի, հիշեցնենք, որ սեպտեմբերի 18-ին Կոտայքի մարզի Քասախամանքի երկու բնակիչներ Գորիս-Վորոտան ճանապարհը հատվածով երթևեկելիս շեղվել էին աջ ուղղից եւ հայտնվել Ադրբեջանի վերահսկողության տակ գտնվող տարածքում։ Ադրբեջանցիները նրանց թույլ չէին տվել առաջ շարժվել, գերի էին վերցրել մեկ օր տևած բանակցություններից հետո 3 ուշ 기շեր ադրբեջանականք ո՞մը վերադարձրեց քահսախի բնակիչներին՝ Newthի աղբյուր Armlife Media Room։ Արդեն երկար ժամանակ քննարկում ենք, թե ինչպիսի նախագծով պիտի հավերժացնեն Արցախյան բոլոր patriotism-ների նահատակների հիշատակը, որը խորհրդանանն շնենք նրանց ներկայությունը, նրանց ապրելը մեր կողքին եւ որոշում ենք կայացնել Երևանի Բուսաբանական այգում հիմնադրել Կյանքի Պուրակը, Կենաց Պուրակը, որտեղ Արցախյան բոլոր պատերազմների բոլոր զոհերի ցեղանությունն ու ներկայությունը խորհրդանշող ծառեր կտնկվեն, իսկ Պուրակի կուլ նացիան կլինի կենած ծառը մեր բոլոր նահատակներին եւ հայրենիքին տված նրանց կյանքը խորհրդանշող դա չլինելու հուշակոթող դա լինելու է կենած բուրակ որտեղ վազվզելու աղ մկելու խաղալու են երեխաները երիտասարդները ժամանց են ունենալու մեծահասակները ճեմելու են ու զրուցելու եւ այդ բուրակը լինելու է նրա մասին որը հայդ հայ բոլոր մարդկանց այս բոլոր մարդկանց հայաստանի ու արցախի ապրելու համար են զոհվել նրանք եւ հայաստանի ապրելը արցախի ապրելը խաղաղ ու զարգացող հայոց պետականությունը պիտի դարձնի նա այն հաղթանակը, որ նրանք կերտեցին։ Այստեղ ահա այս լուսավոր հրաπαրակի սրտում տեղադրված հայոց դրոշներով զարուրված եւ պատվո բահակա խմբի կողմից պահպանվող այդ ծառերը կտեղափոխվեն բուսաբանական այգի, խորհրդանշելով Հայաստանի Հանրապետության պատմության նոր դարաշրջանի ողնարկը, խաղաղ զարգացման դարաշրջանի ողնարկը։ Ապրիլ Հայաստան եւ բարձրացիր, ապրիլ Արցախ եւ բարձրացիր, հանուն նահատակների, որոնք ընկան, որ դու ելնես, որոնք ընկան, որ դու Ելնես Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյան Armlife Media-ն գրում է Երկիջ Հայկոյի վիճակը ցաներ է Հիվանդանոցում նրանե աիցելել ԱԺ նախագահը Հայաստանի Հանրապետության ԱԺ նախագահ Ալեն Սիմոնյանը սեպտեմբերի 21-ին աիցելել է Հիվանդանոց տեսակցելու Երկիջ երկահան Հայկոին որն այժմ Միքայելյանի անվան Վիրաբուժության ինստիտուտում է Այս մասին Armenpress-ին հաղորդել է Ալեն Սիմոնյանի մամուլի խոսնակ Զովի Նարքաչատրյանը Նա չի ցանկացել ման դրա մասներ հայտնել երկչի առողջական վիճակի մասին ըստ լրատվամիջոցներում տարածված տեղեկությունների հայ կոն վարակվել է կորոնավիրուսով նրա վիճակը գնահատվում է ծանր